Բարի երեկո, ես Անժելա Սարոյանն եմ եւ դուք դիտում եք ՄԱՄԲ-ի հիմնական թողարկումը հայերենով։ Այսպիսով, Գորի համայնքի Պետրանի երկնեթի գյուղում տեղի ունեցել միջադեպերի կանխարգելման եւ արձակագրման մեխանիզմի թվով 107-րդ հանդիպումը։ Ինչպես նշվել է, Վրաստանի կենտրոնական իշխանության ներկայացուցիչները 100% հրատապությամբ անդրադարձան Նապոլոնի ձերբակալված անձած անվերապահ եւ անհապաղ կերպով ազատ արձակելու հարցը։ Ըստ պետական անվտանգության ծառայության հանդիպմանը քննարկվել են բռնագրաված շրջաներում եւ շփման գծի մոտ ռուսական բռնազավթիչ ուժերի կողմից ձեռնարկված անօրինական գործողությունները, այդ թվում տեղացիների ազատ տեղաշարժի սահմանափակումը եւ այսպես կոչված ընդհակետերի փակումը, ապօրինի սահմանազատման գործընթացը եւ բռնազավթիչ ուժերի կողմից անցկացվող զորավարժությունները։ Նրանց փոխանցմամբ հանդիպմանը կարևորվել է Եվրամիջյան դիտորդական առաքելության միջոցով գործող թեժ գծի արդյունավետ գործունեության հարցը։ Տեղեկացնենք, որ միջադեպի կանխարգելման և արձագանքման մեխանիզմի հաջորդ հանդիպումը կկայանա 2022 թվականի սեպտեմբերի 23-ին։ Բորջոմիում շարունակվում է գործատուլ հայտարարած աշխատակիցների բողոքի ցույցը։ Ցուցարարները շարունակում են պիկետավորել Բորջոմիի առաջին և երկրորդ գործարանները։ Սրան զուգահեռ կայացել է մի շարք ցուցարարների, արմիությունների, ներկայացուցիչների և առողջապահության նախարարության միջնորդի միջև հանդիպում, որն ավարտվել է ապարդյուն։ Պահանջները մնում են փոփոխ՝ աշխատանքային պայմանների բարելավում և աշխատանքից ազատ արձակված աշխատակիցների վերադարձ։ Իսկ մինչ հանդիպումն առավոտից տեղում աղմուկ էր, տեղի է ունեցել բանավոր և ֆիզիկական բախում։ Վրաստանի Եվրամիջյան անդամակցության հայտը եւ ներդրողների խորհրդի ներգրավումն իրականացված եւ իրականացվելիք բարեփոխումներում։ Այս հարցերի շուրջն խոսել ներդրողների խորհրդի հերթական նիստում, որը կայացել է վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլու գլխավորությամբ։ Տեղեկությունը հաղորդում է կառավարության աշխատակազմի մամուլի ծառայությունը։ Ըստ հաղորդակցության, ներդրողների խորհրդի անդամներն իրենց լիակատար պատրաստակամությունն են հայտնել, ակտիվորեն աջակցել կառավարության բոլոր այն քայլերին կամ բարեփոխումներին, որոնք կօգնեն Վրաստանին մոտենալ Եվրամիջյանը, Վրաստանին Եվրամիջյան թեկնածու երկրի կարգավիճակ շնորհելուն եւ ասոցիացիան համաձայնագրի հաջողությամբ իրականացմանը։ Ներդրողների խորհրդի նիստում քննարկվել են նաեւ այլարդիական հարցեր, այդ թվում երկրում վերականգնվող էներգիայի աղբյուրների խթանումը եւ այս գործընթացում նոր մոտեցումների ներդրման կարեւորությունը։ Օրվա կարևոր այլ թեմաների մասին Վրաստանն արել է իր քայլը այժմ հերթը Եվրամիությանն է, որը պետք է հաշվի առնի ներկայիս աշխարհակահաղաղական ճնշումը եւ անհապաղ կերպով պետք է մեզ տրամադրի թեկնածու երկրի կարգավիճակ։ Այս խոսքերով է դիմել Վրաստանի խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվին եւ խորհրդարանի նախագահ Ռոբերտ Ամեցոլային։ Հանուն արդարության պետք է նշվի, որ Եվրամիությանն ընդհամակցելու վերաբերյալ Վրաստանի դիմումի ավելի լայն համատեքստն այժմ պետք է ավելի արդիական լինի, քան ամենօրյա քաղաքական հարցերը։ Չնայած սրան, կենտրոնանալով մեկուսացված խնդրահարույց հարցերի վրա, նաև պետք է հիշենք այն տպավորիչ առաջադրանքը, որ անկախ լրատվամիջոցները գրանցել են Վրաստանում վերջին տասնամյակների ընթացքում։ Օրենքի գերակայությունը, ժողովրդաբարական ինստիտուտները, ազգային կայունությունը, խաղաղարար արտաքին և անվտանգության քաղաքականությունը, տնտեսական և սոցիալական բարեփոխումները պետք է ամրապնդվեն Եվրոպական ազգերի միության հավատով։ Վրաստանի անկախությունից հետո երեք տասնամյակների ընթացքում, չնայած ներքաղաքական բազմաթիվ հարցերի վերաբերյալ տարբեր դիրքորոշումներին, յուրաքանչյուր կառավարություն և ընդդիմություն երբեք բաժանված չի եղել Վրաստանի Եվրոպական և Եվրատլանտյան նկարտումների միջև։ Այս միասնությունն ինձ իրավունք է տալիս կգնել մեր փաստարկները, թե ինչու ենք մենք առաջարկում և վստահորեն հայտարարում, որ իրավունք ունենք լինել Եվրամիջյան թեկնածու երկիր։ Անձամբ ես և իմ վրացական երազանք կուսակցությունը, որը ներկայումս կառավարում Վրաստանը 8-ից 9 վրացի համոզված է, որ Եվրամիությունը մեր ժողովրդի ընտանիքն է և մեր պատմական նպատակակետը։ Ինչը կարևոր է դարձնում Վրաստանի ձգտումները դեպ Եվրամիություն և ամրապնդում նրա ժողովրդավարացման պատմությունը։ Վրաստանը Եվրամիության օրենսդրության ինտենսիվ կիրառումը սկսել է 2014 թվականին, ասոցիացիոն համաձայնագրի ստորագրումից հետո։ Մենք դա արել ենք չնայած արտաքին սպառնալիքներին։ Մենք Եվրոպայի հետ կառուցում ենք խաղաղություն և անվտանգություն։ Մենք բազմիցս վերահաստատել ենք մեր հավատարմությունն այս հարցում։ Մարտահրավերները մնում են, սակայն երկրի զարգացման ուղղությունը հստակ ցույց է տալիս արդյունքի ձգտումը, բարելավման հնարավորությունը և առաջին հերթին Եվրամիջյան հարստացման և ամրապնդման ներուժը, ասված է Վրաստանի խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլու նամակի մեջ։ Զուգահեռաբար հրապարակվել է Եվրախորհրդարանի քաղաքական խմբերի ղեկավարների հայտարարությունը, ըստ որի Եվրախորհրդարանը աջակցում է Վրաստանին, Ուկրաինային և Մոլդովային թեկնածու երկրի կարգավիճակ շնորհելուն։ Տեղեկությունը հաղորդում է Ազատություն ռադիոկայանը։ Հայտարարության մեջ ասվում է. նախագաների համաժողովի անունից Եվրախորհրդարանի քաղաքական խմբերի ղեկավարները կանդիպեն անդամ երկրների և կառավարությունների ղեկավարներին, որոնք երկու շաբաթից կհանդիպեն Բրյուսելում, որոշում կայացնելու Ուկրաինայի, Մոլդովայի և Վրաստանի Եվրամիջյան անդամակցության
դիմումին վերաբերյալ։ Մենք պետք է քաջություն ու խիզախություն դրսևորենք միջազգային վատթարացող միջավայրի պայմաններում։ Աշխարհաքաղաքական տվյալների փոփոխությունը մեր կողմից գործողություններ են պահանջում։ Դրանով մենք հավատարիմ ենք մեր սկզբունքներին և արժեքներին։ Ուկրաինացիները, որոնց հայրենիքը ենթարկվում է կատաղի հարձակման, մոլդովացիներն ու վրացիներն, որոնք շարժվում են դեպի պայծառ ապագա, սպասում են ազդանշանին, որ իրենց տեղը եվրոպական ընտանիքում է։ Ուստի այս Պալատը խստորեն կոչանում ձեզ տրամադրել Ուկրաինային, Մոլդովային և Վրաստանին Եվրամիության թեկնածու երկրի կարգավիճակ, համաձայն Եվրամիության պայմանագրի 43-րդ հոդվածի և նրանց ձեռքբերումների ասվածը տեքստում։ Հրապարակման համաձայն ներկայացված տեքստը համատեղ հայտարարության նախագիծ է և այն դեռ կարող է փոփոխության ենթարկվել, սակայն ինչպես հաղորդում է Ազատություն ռադիոկայանը Եվրամիության հարցերով առանցքային հարցերը, այդտուն թեկնածու երկրի կարգավիճակի պահանջը կմնան անփոփոխ։ Աջակցող ուղերձներին զուգահեռը որոշ քաղաքական գործիչներ խոսում են Վրաստանում ստեղծված ծանր իրավիճակի մասին։ Եվրախորհրդարանի պատգամավորներ Անդրիու Սկոբիլիուսը և Ռասա Յունկևիչը բաց նամակ են հրապարակել, որում ասվում է, որ չնայած բազմաթիվ նախազգուշացումներին ներկայիս կառավարությունը համարժեք ջանքեր չի գործադրել Վրաստանի Եվրամիության ինտեգրվելու ուղու համար, ինչն էլ ավելի է զարգացրել Վրաստանի բարեկամների աշխատանքը Եվրամիությունում և ԱՄՆ-ում։ Ինչպես նաև ասում են, որ եթե Վրաստանը չստանա ստատուս քվո, ապա վրաց ժողովուրդը պետք է ընտրություն կատարի Միդինա Իվանիշվիլի վրացական երազանքի ու Վրաստանի եվրոպական ապագայի միջև։ Իսկ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին աշխատանքային այցով գտնվում է Հռոմում, Կվիրինալե պալատում պատվոպահական խմբի ուղեկցությամբ կայացած դիմավորման պաշտոնական առողջությունից հետո տեղի ունեցել Վրաստանի և Իտալիայի նախագահների առանձնազրույցը, որի ժամանակ գլխավոր շեշտը դրվել է Վրաստանի եվրոինտեգրման աջակցության վրա։ Նախագահները խոսել են նաև երկրների միջև հարաբերությունների և հետագա համագործակցության մասին։ Առանձնազրույցից հետո երկու երկրների նախագահները հանդես են եկել համատեղ հայտարարությամբ։ Իտալիայի նախագահ Սերջիո Մատարելայի խոսքով Թբիլիսին և Հռոմը միջազգային քաղաքականության ասպարեզում ունեն ընդհանուր դիրքորոշում, որով դատապարտում են պատերազմը և աջակցում խաղաղությանը։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին իր հերթին հայտարարել է, որ Իտալիայի նախագահի հետ խոսել է նաև ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունների մասին, որը Վրաստանի համար այլընտրանքային ճանապարհ է և որը կունենա նաև Իտալիայի աջակցությունը։ Ուկրաինայում էլ ընթացող պատերազմի 104-րդ օրը ռազմական գործողությունների էպիկենտրոնը շարունակում է մնալ Դոնբասը, որտեղ ըստ Ուկրաինայի միասնական ուժերի ուկրաինական կողմը նախորդ օրը հետ է մղել Ռուսաստանի 10 հարձակում, ոչնչացվել է հակառակորդի տեխնիկան։ Սրա հետ մեկտեղ Դոնեցկի շրջանի վարչակազմի ղեկավարը հայտնել է, որ 3 Ռուսաստանի ռմբակոծության հետևանքով մարզում զոհվել է 4 խաղաղ բնակիչ և վիրավորվել 7-ը։ Տեղեկություններին հաղորդվում նաև Ռուսաստանի կողմից վերահսկող Դոնեցկի շրջանում 7 քաղաքացիների զոհվելու մասին։ Բացի այդ, ռուսական ուժերը Սումի շրջանի ուղությամբ մոտ 40 անգամ կարակ են բացել։ Ըստ նախնական տեղեկությունների հարձակումների հետևանքով զոհեր և վիրավորներ չկան։ Լուգանսկի մարզի Սևերոդոնեց քաղաքում շարունակվում են ինտենսիվ մարտերը, որտեղ փողոցային բախումներ են տեղի ունենում ուկրաինացի պաշտպանների և ռուս բռնազավթիչ ուժերի միջև։ Ռուսական ուժերը փորձում են գրավել նաև Բախմուտ Լիսիչանսկ մայրուղին։ ԱՄՆ-ը պետք է հատուգարը շանտաժի ավանել Ռուսաստանի կողմից ուկրաինական հացահատիկի արտահանման հարցը։ Էնթոնի Բլինքենն այս մասին հայտարարել է Վաշինգտոնում կայացած առցանց միջոցառման ժամանակ, որին մասնակցել են հասարակական կազմակերպությունների և մասնավոր հատվածի ներկայացուցիչները։ ԱՄՆ-ը պետք է հատուգարը կոչ արել միջազգային հանրությանը համատեղ արձագանքել ստեղծված իրավիճակին։ Եվ այսօրվա հիմնական թողարկման ավարտին միասնական ազգային քնությունների մասին, այն կմեկնարկի հուլիսի 4-ին վրաց լեզվի և գրականության քնությամբ և կավարտվի հուլիսի 22-ին քաղաքացիական կրթության քնությամբ։ Ուսանողների դրամաշնորհային մրցույթին մասնակցած ցանկացողները քնությանը կարող են մասնակցել հուլիսի 6-ին, իսկ հենց հուլիսի 6-ից քնական գործընթացին կներգրավվեն ուսուցիչները։ Ուսուցչի առարկայի և մասնագիտական հմտությունների քնություններին գրանցվածների համար քնությունները կշարունակվան մինչև հուլիսի 25-ը։ Այս տարի միասնական ազգային քնություններին գրանցվել է ավելի քան 41,000 ուսանող, իսկ ուսուցչի առարկայի և մասնագիտական հմտությունների քնություններին ավելի քան 34,500 դիմորդ։ Այսօրվա գլխավոր թողարկումն այսպիսին էր, եղեք առողջ, աշխարհին ալ խաղաղություն, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք վաղ։